Cano restoranı ne çek? Vur Cano nim hayrese hayres zavak ne haruçun gazaryanin vur armadnerov irenk garmu urfai garmuç kürenin. Ուրեմն մեր բակմությունը այդպես է սկսած է, որ օրինակ մեծ հայրիկս ինքը Ուֆայի գարմուջ գյուղը ապրած մեծած մարդ է, իր ընտանիքով ինչ-որ հիշում ենք իր ընտանիքեն, ինքը իրենք երկու եղբայր են, մեկն անունը Ներսես է, մեկն անունը Արուշ է. Արուշ? Արուշը Հարությունն է, բայց իրենց քաղաքի մեջ Հարությունին Արուշ կսեն, այսինքն գարմուջի մեջ այդպես կսեն։ Մինչ այլոց գարմուջը 20-100 ընտանիքից լման հայկական գյուղն է, բայց Ուրֆայի քաղաքի մեջ, Ուրֆա մեծ քաղաք է, Ուրֆայի մեջ դեսագավոր մարդիկ կաբին, օրինակ մեծ մասով սուրյանիներ կաբին, քյուրդեր կաբին և հայեր կաբին։ Ուրեմն 1920-ին արդեն չարտերով ավարտն է, ավարտի ժամանակն է, մեծ հայրս այդ ժամանակ ամուսնացած եղած է և ինքը ունի մի հատ երեխա, բայց այդ օրերուն աս բակմությունը մոտ 16-17 թվականին լալու է, որտեղ մենք ինչ-որ գիտենք, որ մեծ հայրս ամուսնացած եղած է և մեկ հատ երեխա ունեցած է, բայց իրեն արեր զինվոր դարեր են, ինչ-որ գիտեմ Եմենի կողմերը, Եմեն գտանային այդ ժամանակ զինվոր քյուղեր են, մեծ հայրս գրծեր է փախին զինվորութեն են և մտած է եկած է Հալեբ. Եկած է Հալեբ, փորձած է նայել այդ շրջանին, Հալեբը ֆրանսական դիրաբերության տակ եղած է։ Ուրեմն Հալեբ մի քանի ամիս մնալ են վերջը, սկսած է, որ երթամ մեկ հատ նայեմ իմ ընտանիքս ուր եղավ, ինչ եղավ եւ այլն, ետ կացած է Ուրֆա, ետ կացած է ծննդավայրը, մինչ այդ տեսել է, որ ոչ մեկը չի մնացած, բոլորը կամ ելեր են, կամ չարտվեր են, կամ ճամփորդեր են, այսինքն գապ չի եղած։ Մի քանի ամիս կամ մեկ տարի մնալ են վերջը, Ուրֆայի մեջ երկրորդ գինը արել է, այսինքն ամուսնացած է, և փորձեր հոնալ ապրիլ, այսինքն ետ ապրիլ, 1920-ական թվականներում կամ 21 թվականին գամուսնանա մեկ հատ զավակ ունենան արդեն, նորեն մեծ հայրս զինվոր գտանին 21 թվականին, այդ զինվոր դարած ադենին արդեն ինքը վերջնական ավես կպախի և գուկա Հալեբ կմնա, բայց ընտանիքը Ուրֆայի հետ էր։ Ուրեմն այդ դարին հարաբերություն, այսինքն հարաբերություն ասելով, մարդիկ այն, որ Ուրֆա էշով կամ գարքերով Ուրֆայեն Հալեբ մարդ կփոխատվեին, գրծած է լուրջ սկել, որ իր ընտանիքին ես խախած եմ Հալեբ կաբրիմ, որ թուքալ եկեք Հալեբ։ Ուրեմ մեծ մայրս մեկ շապատ դևերը, 5 օր դևերը ճամփորդությունը Ուրֆայեն մինչև Հալեբ, էշի վրա այդ ճանապարհը գդրել են մեծ հայրս, մեծ հորեղբայրս հետը, ուրեմն 1921-ին փոխադրվել են Հալեբ։ Ուրեմն մեկ շաբաթ դիված է մեծ մորս Հալեբ հասնիլը, մինչ այդ մեզ մամաս կպատմի, որ երկու անգամ էլ գիշերը քունի անցել են, էշին վրա են ինք և իր բզդիկը վարին գերեն, շատ վախցեր է, որ բզդիկը մահացեր է և այլն, բայց կարևորը հանգիստը Հալեբ հասել է։ Եվ մեզի հինեն հասածը ասկան է, բայց մեծ մայրս պատմել, որ իր հայրը բան եղած է,
բաջարական մեղազ է եւ մատ դարիներուն ժողովուրդը փախելու համար գերեւի միակ ջարը ամեն մեկ շրջանի մեջ մեկը սպանեն ժողովրդի դիմացը մեծ այդ ցերորին բաբայս գլուխը գդրեցին տրածները եկան ադի սիմեզիան ադոր վրա իրենք Ահա, չէ, փախելու որոշում արել են։ Բայց եկած պատմությունը այդպես է։ Ուրեմն 1921-ին իրենք եկած են Հալեբ, ուղղակի Նորքյուղ շրջանը, Նորքյուղի շրջանը այդ թվականներում մոտ 300,000 մարդ եղած է, Նորքյուղը չէ, ընդհանուր Հալեբի շրջանը շրջան ներգաղոր անուններով, որնակ հին մարդիկ, որ ուկային, այդ անուններով գիտեին, Նորքյուղ էր, Աջուրտալլա էր, մեկար, Զեյթուն խան էր, Հյուլյուկ էր, և մեծ-մեծ շրջանները, որ այդ շրջանները օրին շատ մեծ քանակությամբ հայեր եղած են եւ Բոստանպաշա։ Այս շրջաններում մեջ ընդհանրապես մինչեւ 46 թվականին ներքախտ եղած է, քիչմը բացած է շրջանը, 60-ական թվականներու Հալեբին օրեն թեփկեր եղած է, նորեն բացած է, բայց ամեն դերին բացած է, բայց Նորքյուղը միշտ մնացած է ամենահայկական գետրոնը, որտեղ Նորքյուղի մեջ գային 6 հատ դպրոց, 2-3 հատ եկեղեցի հայկական, այսինքն Նորքյուղի շրջանը մնացել է ամենահայաբահվան շրջանը։ Այդպես որ հիմա նույնիսկ հոս ինձ շատերը, օրինակ որ 60-ական թվականներին կացել են եւ այլն, լսեն օրինակ դուք Նորքյուղի ջանոն եք, այսինքն Նորքյուղի պատմության հետ մեր խանութն էլ նույնչապալ օրինակ ծանոթ է բոլորին, այդպես որ ազգան է գա միշտ Նորքյուղի ջանում։ To your father, բաբայիդ կաց։ Այո, չէ, հիմա ամբոր 50-ական, 60-ական, 70-ական թվականներուն է ջանոն, օրինակ գիտեմ որ բաբաս է, հիմա ամբոր 80-ական թվականներեն է, 80-92,000 ջանոն գիտեն ես եմ, այսինքն 83-ին ես գաշխարում հանութը, 86-ին արդեն բաբաս մահացավ, 87-ին, արդ թվականին արդեն 87-ին ես եմ հանութի մեջ, ամեն մարդ միջև հիմա կգարձեմ, որ ես եմ ջանում, ես ալ դեղմալլան մեջ չեմ ասեր, որ չէ ջանում բաբաս եվ այլան, այո ես եմ, ջանում ես եմ, կամ նույնիսկ հերասյանով խոսած արդեն սկսեմ ես ջանում եմ, այսինքն ջանում այդ անցն է, որ միշտ այդ քորձին ներկա եղած է։ Ուրեմն հիմա քան 21 թվականին հորեղբայրս զնած էր, ուրեմն 26 թվականին հայրս կծնի, 1926-ին ջանոն, 28-ին հոգուրս կծնի, 28-ին 31-ին ամենե փոքր ամոս կծնի Ղազարը, որ մինչե հիմա ողջ է եւ հալեվ է, ուրեմն իրենք 4 երեխա են, 4 զավակ ունենան, 21 թվականին մինչեւ 46 թվական, այսինքն մինչեւ այդ խանութին հիմնվելը, ոչ միան Նորքյուղի գյանքը, ընդհանուր այս նոր շրջանի գյանքը շատ ծավալի վիճակ է, ունակ մեր Նորքյուղի այդ շրջանը, որ մենք գաբրեինք, դարիներով գաբրեինք, այդ թաղերուն անունները զեյթունցիներուն թաղերն են, այսինքն լման զեյթունցիներ եղած են այդ թաղով, այդ թաղի մասին որ պատմեմ, ունակ Վիկրամ Մեզիչապ թաղը երևակայեցեք, երեք հատ ասպես թաղ կա, և հնատությունը լման
mekşir çanı yegâd hayere. Advesur meziyal zeytun tiş adel garzeyin, bu arada joğurtnere vor kaktazen, amen mart իր քաղաքացիներուն փորձած է մոդիկ ապրել, որ նույն իր կյանքը ունեն։ Ուրեմն այդ շրջանի, նորքյուրի շրջանի քիչ մը հայտնի կամ ավելի շատ հայտնի լալու բաջարներն հիմնական բաջարը գորխանոցն է։ Ուրեմն մեր նորքյուրի մեծ մորս դունին ճիշտ դիմացը Կարեն Եպե Միսպիլան, Կարեն Եպե անունով գիմը գա, որ 1920-ին եկած է, այդ Կարեն Եպե դպրոցին տարածքը քննած է ջեմարանը, քննած է, և ինքը հոն որբեր բերել է Թուրսեն հետը, այդ որբերում ուսում դված է, աղջիկներուն ցերակորձ սորվել ուսած է աշխարհին, և ինքը անոնք ամեն դարի շուգաներ կդած է, անոնք ձախած է, և որ աս որբերը գրնան իրենց կյանքը շարունակել, ասի մինչև 47 թվականը։ Ուրեմն մա որբանոցի դողոց նույն դարիքներով իմ հայրս, որի եղբայրս Սևան Փորոռն էր, այդ նույն դարիքի եղած են, այսինքն իրենք նույն որբանոցի դվակը կամ աղջիկները, որ հոն գաբրեին, մեկ ընտանիքի պես միշտ ապրած են, նույնիսկ այդ թաղամասի մեջ մարդիկ մեկ ընտանիքի պես ապրած են, այսինքն բոլորը նույն քյուղեն եկած, նույն շրջաններեն եկած մարդիկ են, իրար ամեն մարդ ծանոթ են, և այլն, այդպես որ նույն իրենց հարազատ ընտանիքի պես եղած են, մինչև անշուշտ 46 թվական, մինչև 50-ական թվականներուն ալ սկսած է ժողովրդին չկավորության աղքատ վիճակեն, կամաց կամաց ժողովուրդը դուրս գալ։ 47 թվականին Սուրիա հանդահություն արավ Ֆրանսայեն։ Ուրեմն մինչև 47 թվական իրենք որոշ չափով, օրինակ ուսումը ֆրանսերեն է, լեզուն ֆրանսերեն է, և որպես քրիստոնյաներ ֆրանսացիները քիչ մ ավելի վստահություն ունեին հայերու վրա, կամ հայեր օրինակ քիչ մ արեստներ ունեին իրենց ցերկը, և այլն, երբ որ ֆրանսացիները դուրս եկել են, երկիրը քիչ մ անորոշ վիճակ ունեցած է, այդ անորոշ վիճակին մեջ սկսած է նորեն քաղտ, մարդիկ Ամերիկա մտածած են, մարդիկ կոնա 46-ին, 47-ին, վերջը 67-ին նորեն դեպի Երևան քաղտ եղած է, այսինքն մի քանի անգամով նորքյուրի բնակչությունը թիվ, այո, նորքյուրի բնակչությունը միշտ բացած է, բայց մյուս շրջաններն միշտ եկած են, որ միշտ, այսինքն նորքյուրը ավելի ամենը հայաբաման շրջանում է։ 80-ական թվականներում, 75-80 թվականներում Սուրիա նորեն ներկայացության շրջան էր, այսինքն ինչպես հիմա լման աշխարհի հետ արևդուր չի գա, օրինակ Սուրիայի բերության ամենտեղ կոց է, և այլն, այդ թվականին նույն շրջանն էր Սուրիա, այսինքն ես շատ լավ գիշեմ այդ շրջանին, 80-ական թվականներում ամեն ինչի դակնաբ ունեինք մենք, օրինակ վարելույթի դակնաբար, քրնեքսի դակնաբար, ամեն ինչի, բայց այդ տարիները ստիպեց ժողովրդին, որ ամեն մարդ
պլանը կձե որ ինքը համ ստեղծե, այսինքն ոչինչ են ստիպված է համ ստեղծելու։ Այն մարդիկը գաման երիտասարդությունը, որ 80-ական թվականներում Սուրիա ապրեցան և կորձմը հիմնեցին, կամ կորձմը առջև դարին և այլն, այդ մարդիկը 2000 թվականին վերջ շատ ավելի գրցան իրենց կորձը թեպի հաջողություն բանել։ Բանը, այդ նեղվածությունը երկինին, ինչ են սկսել նեղվածություն չէ։ Ma այդ դարներուն դակնաբը նորեն այսօրվա Սուրիայի դակնաբն է։ Սուրիայի դարածքը այդպիսի դարածքն է, որ հազարավոր դարիներ է արևելքի և արևմուտքի միջև պայքարի խնձորն է, այսինքն արևմուտքը միշտ ուզած է Սուրյան իր գողքինը լա, արևելքը միշտ ուզած է Սուրյան, Սուրյա լիպանան, այսին նույն ճագադակիրն են գարձեմ, այսինքն ով միտը լա Սուրյայի դերը, Սուրյա որդե որնակ 5-6 երկիրներու թրացի երկիրները, այսինքն իր թիրկը, ունակ այսօրով բարակայով իր ունեցած գազի հարուստությունը, այսինքն ասոնք բոլորը կերբերությունները միշտ ուզած են, որ Սուրիա իրենց գողքի, իրենց գողքը գեցող երկիրը լա, նույն պայքարն է այսինքն։ Հիմա այսօրվա օրինակ քաղաքականությունը ռուսը և ամերիկացին գգրվին գոր, որ Սուրիայի գազը բիտ զախվի, բայց կումարը ով միդարն է, ռուսը միդարն է, ամերիկացին միդարն է, ադոր համար պատերազմը կշարունակվի գոր։ Before getting to the present day, I want to go back a little bit to your childhood in Syria. What were some of the activities you participated in, and what school did you attend? Մինչև հասնենք այսօրվա օրերու պատմությունը, ինչ մեծ մանկության մասին կպատմեք, ինչ գրեք, ըստիգյած անելիք, ինչով գսպավեք, երբ որ մեկ դպրոցը կացեք։ Հա, ես 66 թվականին ծնվել եմ, մինչև Իմերդունին դեղը այդպիսի լավ դեղ մներ, որ շատ հետաքրքիր է, ես մինչև 20 տարեկան գրլաս և նույն մայթին վրան ես, այսինքն առաջին դպրոցը ինձ մե 25 մետր հեռու էր, երկրորդ դպրոցը 15 մետր, երրորդ դպրոցը 8 մետր, այսինքն պատկերացնես ինչքան մեր շենքը, որ շինված է, ժամանակին դպրոցներու դնորեններու համար շինված է, շրջանը վերջ դպրոցներում, բարեկամներում չենք բան եղած է, այսինքն դնորենները քաղտած են, դպրոցներում դնորենները քաղտած են, թաղի ամենե մոդիկ մարդիկը իրենք կնած են սելով կամ վարձած են։ Մանգութենես մեկ բան գիշեմ, ուրեմն մերդունը շենք էր, այսինքն ազմա, բայց իմ թաղի մեջ, հիշողությանս մեջ գիշեմ ամեն դուները առանցնադուներ էին Նորքյուղի շրջանը, այսինքն ես 20 տարվա մեջ տեսած եմ ամեն մեկ հին դուն, որ փլած է դեղը 5 հարկանի շենք է լած է, ամեն մեկ դուն, որ փլած է դեղը 5 հարկանի, այսինքն փլերեն շենք շինված է, բայց իմ մանկությունս օրինակ 70-ական թվականներում գիշեմ, որ ամենը փակող դուներ էր Նորքյուղի դուները, ես մեզ մամայիս դունը փակող դուն էր, ուրեմն օր մկացի թաղի մեջ միտխաղանք երեխաներին հետ, աչքի սարգա, որ ամեն երեխաները փոբիկ են, միայն ես ոշիկով եմ, շատ բադս կացի ես ինձի, կացի ամիջավես մեզ մամայիս դունը ոշիկները սանեցի, կուրբաս սանեցի, որ նորմալ սկան, որ ես
մասին նույն թաղի բանն եմ այսօր ադոր վրա ավելի մդերմիկ եղավ հարաբերությունից թաղի մեջ հա հիմա այդ դարիքը 4-ին 7-8 դարիներում էր դարիգանից էր այսինքն մատկե վերջ ամառները ընդհանրապես ասի ամուր նոր քուղ աբրած է շատ լավ գիշ է ժամը 3 ժամը 6-ին վերջ ամեն մարդ մեծ գիները աթուրները գահանային դուրսը գտնեին գնասեին գուդ գպերեին սկսեին գուդ ուդելու աղջիկները քից գխաղային քիչ գիներ ու չորս որ 6 հատ գնետ կձեն եւ այլն ամեն թաղի մեջ ամեն 2-3 դունի թիմած կծված է քից խաղալի տեղը գավիջով կամ ինչով ժամը 6-ից մինչև ժամը 10-11 բոլոր աղջիկները թաղը օտո փանջիգար աղջիկները քից կխաղային դրակը կամ չելիկ այսպես ամերիկյան խաղ մղավոր բեյսբոլի հա մենք ադոր ադ դարիներուն չեմ գիտեր որտեղ են մեզի մնացածը նույնը դախտագով մղխաղայինք մեկը վեր միտանը մեկը զարմե նորքի բոլոր իմ դարեկից դղակը կամ ինձ մեր հիները գիտեք բայց ինձ մեր վերջերը շատ չեմ կարձել իշել երեք ամիս անգամը շուղայական խաղ մղսեցիլ այսինքն մի քանի ամիս չելի գեր ժողովրդին ամեն խաղը շրջամ ու կար կնտիկ կնտիկը գյուլլեն եվ լուրջ բան էր 200-300 հայ են բոլոր հորդանադես ասպես գնեն թեքեմը, չուտեմը եվ այլն անվոր գբարդվի մեկ ադով, երկու ադով ինչ համացայնը վեր իրարվեր գաննավոր բան բազարի շուգայի խաղեր գան հետո օրնակ թուղթ գար քիր արձիվ գար հիմա զատգվա շրջանին հավգիտի խաղը գար հավգիտի խաղի 15 օրը զատգեմ առաջ 15 մեկ շաբաթ զատգեմ վերջ մեկ շաբաթ ամեն մարդ շուգամը գար հավգիտ ծախողներ գան 2-3 հատ այդ շուգայի մեջը հավգտա խաղում նա խաղերը մեկ հատնալ պիպեր պիպը ըստ որ մեկը աչքի կոչեր գույսերը գបավը դինի վայլեն ես գիշեմ որ դարի ամիս հան լման ամառը ինչպես գանցներ չէին կսկար որովհետև ամեն մարդ ապահովություն անցար քաղաքին հեծիկ է օթոյի ասես հետաքրքրություններ չկար երբ զզդիկներում կո ասես որաս խաղերով մանկությունները մանկությունը բոլորը ասես անցուսեր են In these games, was everybody Armenian or were there ever any non-Armenians part of the games? Ամեն հայեր էին, ոչ թե օդան։ 55% հայեր էին, անոր հայ չէր, կար ամեն մեկ թաղի մեջ կար, որ հայ չէր, բայց ադի 55% հայացեր էր եւ հայերեն խոսեին։ Նա գե շատ լավ դիշեմ, Ահմադ Ամնով տրացիմ ունեինք, իրենք բոլոր ընտանիքով հայերեն խոսեին։ Ադպես որ երբոր հայրեն խոսին մենք ալ չէինք, ոդար չէինք զգար, շատ ադեն խաղերում մեջ իրեն ալ գարնեինք, չնայց որ մեզ մեպ զրի էր, բայց բակսիրն է իվը գարնեինք իրեն ալ. And then as you grew older, did your relationship with non-Armenians change in any way? Did you interact more with non-Armenians once you started working? And are there any interactions you'd like to share? And, Եվ որ ճիշտ ավելի դարիքով մեծացել հարաբերությունները ոչ հայերու հետ, օրինակ արաբներու հետ, կամ ռուսի հետ, սինեմու հետ փոխվեցա, մենք ավելի շատ է սկսակ է դեռին շփվելու ու կոնկրետ բան մը գա, որ ուզեք պատմել այդ մասին։ Okay. Մենք հալեդի մեջ ապրողները ընդհանրապես մանավանդ որ եթե այսպես շրջանակ մը գա, ատ չրչանագին մեջ գաբրիսկոր
Açırçanak nagadi unim aşkada gazmet, aşkadelik devet, engerneret, paregamneret devadi. İma İraganın şuna mişt eskuşeyin vor oda raski enger çünenan kam merdunu çika kam menkiren zunu çertan barzabes vor odar amusunçam odar amusunçun çünenan. Azinka, eskizik hiç mabeli fanatik isen. Այն շենքի մեջ որ մեկը օդար օդարը ցելով ոչ այլ այլասքի մակար այդ շենքի բնակիչները ստիպված զսկուշանային որ բոլորը չէ բայց 80% զսկուշ կլայն որ երեխաները երարու հետ չխաղան որտեղ եթե խաղան գրնա Siren iraru gırna adi odar amusunçam şemin lan. Hayat anşüşt asi boroş darik mı da orada darikin eskuşer jogu burada. Ma minçev dasna utu daregan at kantire çiga. Ma talebi meç hazvakut gülesein odar amusunçunler. Asin darin mekat gülesel vor 60,000 jogu kabir. Hayat համալսարան երբ որ գահստի համալսարանի մեջ ալ խիլահաս է լա աղջիկը լա դրան կիդե օդար օդարի հետ ամուսնության հետևանքները ինչ կմնա մերքովի եվրոպա չէ կամ քան չէ ուրիշ ամերիկա չէ որ պրոբլեմ չունենա մերքո օրնակ հալեբի հալեբ ապրողները չնայած որ իմաս որ խոսիք որ շատ մարդոց թուրը չի կարա սկսակը։ Հալեբ ապրողները միշտ զգուշ պահած են իրենք իրենց, որ չի ծուլվին։ Այսին ես Նորքյում ասիմ, որ խոսիմ, որ Նորքյու ամեն 3 կիլոմետր է, երևակայի ժողովուրդ վրա վրայի գաբրեր, բայց բարձավես, որ գրծածին ճապ իրար մոտի գլան, իրար նույնիսկ գրիվով, կանով, հարցերով, բայց իրար մոտի գլան։ Չիհերն ունակ դամասկոսի հայր ատես չեն դամասկոսի մեջ դամասկոս ավելի տարածված են ավելի այսինքն օդար ամուսնություն շատ ավելի գա հալեվի մեջ շատ սկուշեր ժողովուրդ որ օդար ամուսնություն չունենա ամեն ընտանի սկուշեին որ օդար ամուսնություն չունենա որտեվ հետևանքը օրինակ եմ աղջիկ եթե ոչ քրիստոնյա հայ դվա արավ Adakçıga onak bedke vur şart hakkı. Yere sıkıtsa, yavalım. At vicagim et iren engeruhiner nüniş çenen tunir. Ammerin maderi engeruhiner çenen tunir. İr harazat zmoh ke zin entun vat çe. Magerna al Avrupa meç meç kahak e mer kahak meç. Mişt irar zanot eyin, mişt irar desneyin. Ammen հավաքույտներու բարանտեսի բանի ժողովուրդը շատ շատ իրար մոտիկ կա and then until what year in school did you go to university համալսարան կացանեք չէ ես ուսումի հետ կամ ավելի շուտ ուսումի ինձ հետ խնդիր ունեմ շատ 7-րդ դասարանից չէ 8-րդ դասարանից դպրոց կգրեմ անշուշտ մի քանի տարի ալ գրկնելով գրկնել չէ շատ սիրել եմ դասարանը այդպես որ ուզած եմ մեկ տարի ալ մնալ դասարանը չէ ուսումը չեմ շարունակած եւ ցավի մոտ չեմ շարունակած դի բայց պայմանները այդպես փրած է Did you participate in? Oh, sorry. So, what did you do after school? Did you start to work at your father's restaurant? To brought to Tikelen had to skisak ashkaderu ser babaine at inchi. Ha, da yes arten nakhkan to brought to Tikelen merkov amarnere asinkan kone yes kishem das daregan es. Amen
ամենդվա ստիպված էր ամառնային կորց գտնել։ Այսինքն ընդունված էր անպայման ամառնային կորց պետք է ունենայիր, որ շուգայի մեջ, օրինակ, մարդ կար ոսկերչության գերդար, մարդ կար և այլն։ Ես բաբայիս հետ աշխատել եմ սիրեի, չնայած որ երեք համար բանի ավտո սարկումի դեղ կացեր եմ օտոյի նորոգության և այլն, բայց ուզեի, որ բաբայիս հետ աշխատեմ։ Այդ տարիներն շատ էր գայբանային, որ բաբայիս, որ ավելի լավ չէ դղայի արեստի մտնես, քան ասի արեշ չէ, որ կողդ կաշխացնես որև այլն։ Բայց ես կսիրեի այդ կորձը, այդպես որ իմ սիրած կորձ էր։ Օրինակի համար ընկերն ունեի, որ գես ելավ համարվա կորձեմ, ուրեմն օրմը իրեն գսեմ, որ եվ մոդիկ կավրի, երկու թաղ մեզ մեզ հերույ է, գսեմ, որ արդունները ինչ ունիս, կովս խանութ է, որ սուրծ միասին խմենք, սինգեն մդերի մնգերս է, ամեն օր միասին ենք, չէ եսավ, ժամը 6-ին առատ չեմ բնատվով, ինչ կնես, որ միչե ժամը 6 կսեմ, որ դունը, ինչ պիտնես, ինչ իր բար, սե որ ահամ մարդիկ տեսան ինձ, որ չեմ աշխատիր, որ կող դե գերել միստե, 6-ին վերջ կսավ, մարդ մեկ մյուսին չարցներ, ինչու կորձի չես, բայց 6-ին առաջ կամն ես, հավ պիտքի դնամ, որ ես անքորձ եմ, ադի իրեն համար ամոթ է, որ իրեն անքորձի սկամ։ Մեկ ադալ գուզեի 45 տվականներում մինչև մի քանի տրվակ պատմել մեր բաբայիս խանութի սկսնական դարիներում։ Հիմա հայրս, որը սկսել առաջին անգամ, որը սկսած է ասկորձին, ինքը երկար տարիներ ասնույն իր խանութին, որ մինչև այսօր մեր խանութն է, այդ խանութին թիմացը ինքը խաղող ձախեր է, օրինակ խաղողի ժամանակ խաղող, թուզի ժամանակ թուզ, ամեն ինչի սեզոնին, այդ սեզոնի բանապերած է, մինչև 17 տարեկան ասպես այդ կորձը ծրած է, 46-26, ուրեմն 20 տարեկանին առաջին անգամ այս խանութը բացած է, մաս խանութը որ բացած է, ինքը սանդվիչի խմիչքի կորձ էր, սանդվիչի կորձ, դուպեղեն միսերու և այլնի, և իր գունները, ճաշարանները, օրինակ ժողովուրդը շատ ճաշարանի մագարտակ չէ, աղքատ ժողովուրդ է, ոտքի վրա քավատ խմել, ուդել, ադպես եղած է, այսինքն 8-10 հոգի գլան ունիսկ այդ բզդիկ դեղը, ամեն մեկ իր քավատը դեղ ընտրել է, մեկ կողմեն ուդել, մեկ կողմեն խոսի, մեկ կողմեն նյութեր, ամարը թուրսը գնստին, նույն ասպատմությունը ծմերը ներսը գնստին և այլն։ Բայց հետաքրական է, որ բաբաս միշտ ընտրած է, ես երբ որ պատմության գնային, միշտ ընտրած է անանք բաներ, որ իրմի առաջ մեկը չէ հրած։ Այսինքն 1951-ին կացած է թիմելու, որ ես հավի ծախեմ։ Հավ։ Հավ, պուրի մեջ հավի դեպ եմ ծախեմ։ Մարդիկը սերը մեր կով տեր օրենք չի գա, որ խանութի մեջ հավ գծախվի։ Հավը մարդիկ ճաշարանները գծախեն, եպաց հավը խանութի մեջ չի ծախվի։ Դե սերը հիմա օրենք չի գան է, ասիկ ինչ աշխատիմ, ես սերը մի տեպ եմ ծախեմ, միջայդ արդեն ինք օրցեր է։ Կարևորը ադորը վրա միշտ լսեին, որ այնտեղ, որ արդոնակիր գուդան, լսեին, որ առաջին հավի արդոնակիրը ցեզի դված ենք, թի մեկ անցն է, որ հավի խանութի մեջ հավ ծախելու արդունակիր դված են։ Օրինակ ադի մեկ, երկրորդը բաբաս 47 տվականին հայերեն լեզվով պան երկհան դպյած է, այսին 1946-ին մինչև 67 տվական 13 հատոր հայերեն Սայատ Նովա անունով, ոչ թե Սայատ Նովայի երկերը, Սայատ Նովա անունով
երկարաններ դպած է եւ ասինքը ծախած է հիմա ես օրնակ հոսկալես վերջ մենք բդույդի եկած ենք Երևան բդույդի չէ մեկ ամսը համար եկանք այդպես որ լման դունի արարգաններս ամեն ինչ սոնց գած էի երբ որ մարդ գնաց մեր դունը բացավ հսա որ ինչ կուզեք արժեքավոր բան մտեզի գրգեմ դունեն ես որ միամ բաբայիս երկարաններին երեք հատ բահած եմ կովս միակ արժեքավոր բանը կովս ավոնք են միան ինձ այդ երկարանները գրգեցեք նա երկարաններ կովս են դունը օնակ բաբաս կբատմեր որ շատ դժվար է լման ժողովուրդ մը որ թրկախոս է թրկերեն երբ մտի գնեմ ասոնց համոզես հայկական երկարան զախենք եւ ինքնին երկարան չէ ցայնասկավարա գալ զախեր իսկ սպիտարներ ասենք 25 տարի ասկոր զրած է երկարան եւ ցայնասկավարա ասենք ամեն մեկ երկին բարերը կրված ինքը դպակրած է եւ այլն եւ բան օրինակ այդ տարիներուն պատկերացու մտածել է որ ուր գնամ աս քրատարաներուն դված է ամեն դեր դված է ինչ սափրիչկա հայկական թաղամասներու մեջ ամեն սափրիչները քո հինգականը դրած է որ հաջողությունները կան ցանցլավան մստինն է կոնե երկարանին քարնեն ասին գարտան սիրենն է սափրիչը ամիջապես ծախե իրենց can I ask you how your was your dad did he study cooking or like how did he end up deciding that he could and would open this restaurant? Հայրս սորվեր է եփեր սորված է թե քարարջին սորված է ինչպես որոշել է որ ասի գա ասկոցը Ինքը հայրս փնավորությամբ կսիրե կորզմը անել եւ անպայման մի հաջողցնի այսինքն երբ որ որոշում արած է որ ինքը դի դնե մինչեւ վերջ ալ երթա հավանականության ցկված բաներ չի սիրել օրինակ չեր սիրել եւ մինչեւ որս մանալը մենք միշտ իրար հետ բանի մեջ էինք վիճապանության մեջ էինք ես օրինակ ինչի որ հաճողության հասեր եմ այսօր հայրս ապկամ որ բարգացեր է բախարագեր է ապկամ նեղություն դվեր է որ ալ սեր եմ ասմարդում ուզածները մեկ մեկ բիդնեմ դես չի խոսի վրասալ երկրաններ ու կծով ապկանը և մինչ այդ դարիներ վերջ աստակ բացարիքի մեջ մեկը ուսումնասիրություն մարած էր աստակ բացարիք աստակ թերթ գա օրաթերթը Բեյրութեն գելել է ուսումնասիրություն մարած էր որ արդասահմանի մեջ առաջին հայերեն լեզվով երկարանները ջանոն դված է այսինքն առաջին աշխարհնակն արդասահմանի մեջ 46 թվականին բայց ինչպես ինքը որոշեց ասա ռեստորան հա ռեստորանը բանալը ռեստորան չէ մերը սկիզբի սիջե սանդվիչի խանութ է ու դեսներ գային որ օրինակ եմ արի սուջուխը պաստրման հայձախը ուղեղը լեզուն ասոնք հիմնական ասին 46 թվականին քիշերները ընկերներ կողքով ընկան։ Օրինակ բաբաս այդ շրջան ապրողը անպայման տաշնակցական միտելար, կամ հնչագյան միտելար, անպայման ուսացությունները իրենց դեր ունեին։ Մագային հնչագյան դղակ, որ իրենք իրենց թաղերը, իրենք իրենց խանութ ունեին, քիշերները հոնգ ավակվեին։ Կային տաշնակցականները, կային հոմենտմենի ընկերները հատ թվականներում ֆուտբոլի խումբեր իրենք իրենց գազմագերբեին եւ այլն այսինքն
իրար ժողովուրդը կովկովի քալու քիշերները անպայման արիտներ գտնեին։ Ձին ուրիշ բան չի գար, որ հետաքրքրվեր, ոչ TV գար, ոչ բան, գամ ֆուտբոլ պիտի խաղային, գամ թուղթ պիտի խաղային, գամ մեկ-մեկ էլ պիտի խմեին, պիտի ճաշեին, ուտեին, խմեին։ Այսինքն աս պահանջքին հետ կապված բավարար խանութը բացած է։ One question about that. Did you ever go to the Agump and were you part of any activities with the Tashnags? Did Agump And so I have a question. The song book, all the lyrics books, which was your favorite lyrics, your favorite song? Երկարաներում մեջ հենց էր ամենասիրած երգը, որ հետ էր, անասրած պարերը։ Թամում աշխար բում դեգը։ And can you sing a little bit of it? Would you want to? Can I make it? Yeah. Can I make it? Can I make it? Can I make it? Can I make it? But the man is hard to do. But the man is hard to do. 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 Baiko gorts novinelli. Kungarak. Akazat karak. Vormek karak. Intimanam. Ինքը սայատ նովայի բան է, բան հազար նազով եր ատ երկը գար, բան հետաքրական է, ամենը այսօրվա նույն երկերն են, որ կիչմը պարեպոխված է, եղանակները կիչմը նոր կորձիկներով նվարտված է, բայց նույն հաջելի երկերն են։ They're not songs that belong to any like political party. They're just all Armenian songs. Գուսակցության համար երգեր չեն, չէ՞, ընդհանուր հայության համար։ Չէ, հայության երգեր է, հերոփական երգեր չեն։ Չէ, սիրային եւ ժողովրդային երգեր է։ And then when you started working, when your dad had the, you know, it was a little sandwich shop, when did it turn into a bigger restaurant? Սանդվիչի խանութը երբ սկսավ մեծանալու եւ հիմա 46-ին մոտ 15 մետր խանութ էր, ես 86-ին, որ արի, արդեն 28 մետր էր խանութը, երբ որ հայրս մահացավ, վերջը արդեն մոտ 45 մետր էր խանութը, որ ցկեցինք, 45 մետրին դակնալ 200 մետր, 250 մետրի չափ դարած ունեինք, որ աս մեծ մասաս ուտելիքներ են, որ ունեինք, մենք Հալեբի չէ, Սուրիայի մույս շրջանները վաճարեինք, այսինքն ես Դամասկոս լավ հաճախորդներ ունեի, երկու դեղ սուպերմարկետ էր, օրինակ իրենց ապրանք կվրգեի, Թարտուս ապրանք կվրգեին, Քամիշլի ապրանք կվրգեին, հինգ երկաղակ կար, որ հինգ քաղաքի սուջուխ բաստրմա մարդը դելա, իդալական մարդը դելա, ժամբոնաս տեսակի մի սևր են, ամեն քիշեր կվրգեինք։ Հա, այդ 250 մետրը այդ ընդհանուր ամենում վաճարքի համարներս է։ Չէ, վաճարքի դեղը նույն տարածքն է։ Հա, նույն տարածքը։ 45 մետր է վաճարքի դեղը, բայց վարը 250 մետր պատրաստելուն համար։ Հա, աս ամեն ապրանքը պեքեջներ ունելու, մանդվելու, շինելու, մոտ 8 հոգի, 10 հոգի միան վարը աշխատեին փողոց։ Այսինքն խանութին դագը աշխատադեղի էր։ Did you start your own family in Syria before coming to Armenia? Մինչև Հայաստան կրածուցեր ընտանիքը գազմեցիք Սուրիա։ Հա, ես 93 տվականին ամուսնացած եմ, մեկ հատ աղջիկ, մեկ հատ տղա ունիմ, աղջիկը 21 տարեկան է, տղաս 13 տարեկան է, ես պախտավոր դու գալձիմ ես ինձի, որ դեռ 2003 թվականին
Իրաքի պատերազմը որ սկսավ Իրաքին հայեր գուկային մորքյու մորքյու Իրաքը հայերն էլ բաներ ինչպես իրենք էլ ամիջավես ամենահայկական շրջաններում մեջ իրենք իրենց հանքիս սկսկային Հիմա գուկային ես մեկ-մեկ ականջ կտնեի որ ճիշտ մեր կյանքն է իրենց կյանքը Եվ մեր որը մյուս օրը նաք մեր գսել որ թրացիս ասկանդարվա թրացիս էր եկավ խանութս գողովդելու։ Ադի գսել ասպես էր պատմություններ որ ինչ կանալ չուզես հավատալ դես նաս որ նույն պատմությունն է որ իրենց հետ եղել է նույնն էլ կարծես թե մեզ մեր քուլուխը պիտքա սկսկալի է նույն ժողովուրդն ենք նույն դասեն հումետմենը հոն ասպես էինք մենք կերմես կնեինք ասպես կնեինք անին կնեինք մեկ օրը մյուս օրը ամեն ինչ փոխվեցավ հիմա այդ տարիներին իմ միտքիս մեջ սկսավ աշխատին որ հանգարց մեր քոլ մեկ օրը մյուս օրը գնա փամը փոխվի պատերազմը լալևալն մեկ մեկ մոդիկ շրջանակներում մեջ կխոսինք որ մենք մեկ մեզի 89-ը դսե չէ Հոն գլլա, հոշ չլլա, չէ, ատպես պան չի գրնալլա, Սուրիա։ And so, before the war started, were there any signs that you saw that could have signified that there was going to be a war? Մինչև աս Սուրիայի խնդիրներ լսիսեն էի նշաններ դեսաց էիր, որ գրնալլալ ասանք մեծ խնդիրը ելնեն։ Հիմա ես պատմության վրա հարմարություն եղա որ ոս դում մկնեմ թե նոր գարուցվել է շենքը ճիշտը հայտնի էր որ համ գեպեր որ բայց ասած ջանի քաղաքը ավերա գլալը չէ այսինքն ես ասոր 50% նախադեսած էի բայց Asas cani lalı çeyin arada satıyor. Asas cani gırna kağıkı haber, haber. Hortu vakarın üstüne Yes, 2005'in. 2005'in. Kaç 2017'in dünü verçeceğim. So you felt a connection between what happened in Iraq and what is happening now in Syria. Yeah. I think in Iskatsik for Iraqi khntirnerun u Suriayi khntirnerun gava. Ha, skali er gava. Che, asin gabu vorgar Iraqi paderazmin Suriyan inch martkar vor guzer gervil Suriyayin gokte Suriyayin gmadnein Iraqi sahmanen Amerikan ujevutem gervil. Հիմա երբ որ մենակ ամերիկացին սուրիացին գսել որ սահմանը պաշտպանե ամեն գսել որ թունես ֆոն թուն մի պաշտպանե սահմանը օրինակ համար ես չեմ քեզի բահակ չեմ գրնալ գնալ մնամանք որ իվնաս իրեն համ գնեն այսինքն հայտնի է որ ամերիկացին օրը ժամը քառն է բիդի չի լրել սուրիային ատ քաղաքանության մադալ միջ համաշխարային քաղաքականություն է այսինքն ոչ սուրիային ցերկն է ոչ այսին երբ որ քերբերությունները կանաչ լույս տվերեն մեկ մյուսին արդեն When the war started, how did it affect you and your business and your family? Երբ որ խնդիրները սկսան մադրազմը սկսավ ինչպես ադիգա աստեց քո բիզնեսի եւ քո տարիքի վրա Երբ որ մադրազմը սկսավ մենք դեռ հալեպ չէր հասած մադրազմը այսինքն մի շրջաններում մեջ է թեև հալե բաբլոգները դարձային որ դեր իրենք հերու են պատերազմին բայց արդեն պատերազմ երբ որ դերությունը ներգացության մատնված էր սկսավ մեր կողմ արևանքումներ սկսան օրինակ միշտ երեխաները որ դրոց կերտային մինչև դերատարնալը մենք ինչպես բոլոր ձնողները չիղերնում վրան են որ գրնան երեխա արևանքեր գրնան այսինքն ամեն բան գրնա լալ արդեն մի քանի արևանքում եղավ
Արևանքեցին տրամուզեցին եւ այլն արևանքներուն մեջ հաստատ ես ինձյալ գտեսնեի որտեղ շատ հանրազանոթ էր ես եւ մեր խանութը եւ մեր խանութը չսեմ շուգայի գետրոն դերը մեր ասինքան գետրոնեն քիչ մի հերու դերը ամայի եր մեր տարը ասինքան մեր տարը 5-6 դրոցներ են եւ եգեգեցիներով շրջաբաված տարը է այդպես որ ապահովություն ասինքան բաց խանութներ չկա եւ ամենը գետրոն դերերեն արևանքներ եղա ասինքան մարդ արևանքեցին դրամուզեցին ընտանիքներեն եւ այլն այդպես որ ես ուղղակի դեր այդ շրջանի վախի մեջն էի որ բնա քիշերները որ գուցե ինք 11 աշխատավորներով ինձ դուն գանային այդ վերջի երկու ամիսը մի քանի հանքրվանով մերդունը եւ խանութը դեմ դիմացի ոնց որ այսպես էշեն այդ տեղին հոն անցնելու համար 11 հոգիով գտանային ինձի որ եւ արդյոք ամեն արավոտ օրնակի համար քիչնալ չափազանցություն է ես բախտոտ եմ գերեվի ամեն օր մի միշտ 10 վարյան կարող չեմ կամ շուտ կամ ուշ կամ այդպես գնեի որ լմն դունեն գելեի ուրիշ ուղիշամ կերտայի ուրիշ ջամփայը ու կայի խանութ դնեի որ մեկը փամը պլանած ենե չաչողի so what year did you decide to leave Aleppo and what made you make that decision? Vortsvaganin voroshetsik Halebtsikek ev inch estibets Vortsikek. Ne 2012-in hazi vortgrosner verchatsam. Guinness hamas bolornal abijaginein vor yes չափեն ավելու բախի մեջ մգերեմ որ փամը բիլլա եթե մի քիչ շիկանք։ Մա ինձ էին որ ինչու տուն ապքան դակնուրայ չա մեջ էս 4 կոմիտ մեկ հատ նայ ոչ մեկը քու քեզի վես հոգու չի առած բանի մը տունես ավելի օրինակ բադգերացուր աբրանք բադերազմի ժամը օրերուն որ մի շրջաններն էր բادرազում եւ փորձը արև դուր էր խմիչքի եւ խմիչքի արև դուր էր հիմա ես սկսա շատ արագ աբրանքը ծախելու մասին ծևեր կանգնելու 4 կողմը սկսեմ որ ինչ ունիս ցուն ինչու աս աս վիճակին մեջ մտերես ասեմ որ ծախեմ բախեմյանի ասեմ որ ինչ կա բամը չի կա ցուն ինչու ատքան բախի մեջ մտերես եւ այլն Քեմ դեր ես մեկ-մեկ գործեի որ ես ժամանակին առաջ ասենք շատ արջև գերտամ որ երբ գործեի ես ինձ ամոզել որ չէ հլա ոսենք բամը չի գա բայց արդեն դրոսները որ վերջացավ ամիջավես տիկետները գտրած էի արդեն ընդամիքս բոլորս մեկ եկանք բայց ես 3 շաբաթ վերջ սիվո հիմա քիչ մի լավացավ գերերի եւ երտամ հալե 3 շաբաթ հետո Հա։ Մաման ալ հետեւի դերա։ Չէ, մամա չէր եղած։ Հա, մամայից համոզեցի որ երկու մեկ շաբաթ դեսագը փոխես։ Մամաս համոզվեցավ առաջին մեկ շաբաթը քալում։ Երջը ասի որ մեկ շաբաթվա դոմս չկա վերադառնալ 15 օրվա։ Գլա չլար շատ մեծացա որ 15 օր ինքը ինչ պիտի Հայաստանի վալեն։ Արդեն 5 տարի եղավ որ ոսե մոր կնած մեկը դու դի եկա։ Բարև բանեմ։ Բարև բանեմ։ Բարև։ Լավ, լավ, բարև։ Բարև եկա։ So, 2012-ին ցերընդանիքին հետ ոս եկաք, բայց դու 3 շաբաթ հետո եկաք։ 7 դարձա, այո։ Միայն ես քացի որ խանութը բանամ, իդ աբրանքը մենք ամենից զերոյացուցեր էինք, այսինքն ինդեքսներ ամեն ինչ բաներ էինք որ 3 շաբաթ կոչենք արցագուտ ենք ասում այս արդեն որ 7 դարձա շատ ահրելի վիճակ դարձել է 3 շաբաթվա մեջ պատկերացու դունես
50 մետր անդին դեղ մկած երեի, ընգերի մի հետն էինք, 50 մետր դուն եկած զադենս, երկու անգամ դիմացս զինվորը սելով զինյալներ էլան, որ իրենք հետերնի մարդկար, որ սավ ասի մեր թավեն է, ասի ճանուն է, ատպես ծկեցին, ասի թեր ամիջական իմ թաղից մեջն եմ. Եվ ասպեսի մի քանի դեպքեր եղավ, որ որոշեցինք, որ կանք նայինք մեկ ամիս հոս մնանք հանքիստ ինչ պիտել լավ. And so, when you came to Armenia for another month, did you stay or did you go back to Syria again? Ես փորձառություն չունեի Հայաստանի շուգայական դաշարանի ասկորձի մեջ։ Մեկ երկու ծանոթ ունեի, որ փորձեցի իրենց հետ կորձիմը սկիզբը տնել կամ մտածել իրենք ինձ ավելի հին հոսեն, ինեն հոսեն։ Քիչ մի հետևելու իրենց օրինակ ադանցերը, որ իրենց հետ շփվեցա ասուղությամբ, դեսա, որ չէ, գործընկերի հետ դժվար է ասկորձանելը, եվ ասենք մի քանի ամիս տևեց, մինչև որոշում առնեմ, որ հոս պիտի մնամ կամ պիտի չի մնամ, մոտ մեկ տարի տևեց։ And while you were making that decision, where were you living? In the house that you had bought in 2006? Երբ որ հոս եկաք, այդ մեկ տարին, որ ձեր որոշեիք, որ հոս մնաք, այդ ձեր նոր կառուցված տունը կմնայիք կա։ And when you got here, did you have to do any paperwork, like a citizenship or a visa or anything else that was logistic? Երբ որ հոս եկաք, այդ թղթային հարցերով սպամեցաք, ստացաք դուք ջինսի եւ այլը։ Ես նախքան քալս առած էի 2010-ին ունեի արդեն դեղացիության դուք։ So what was it like then? So what made you then decide after a year that you wanted to stay in Armenia? Ադ մեկ դարվա մեջ ինչ քեզի ստվեց, որ որոշես վերջապես ստեղ մնալ? Մեկ դարին, առաջին դարին դարվան վերջն էր, որ ալ որոշումի եկած էի։ Հիմա սկիզբը, որ եկանք, իմ հետը շատ հարեգամ ընկեր ծանոթներ գային, որ ամեն մեկը, բոլորս ալ հոս հավաքվեցան, բնակ կա, որ մեջերին ամերիկացին, այսին վիզա տնեցին, իրենք ամերիկա ծնող ունեին եւ այլն, ամերիկայի թուրքեր եղավ, ամերիկացին, գա որ բելգիկացին, գա որ շվեդկացին, այսինքն ամեն մեկը ուղղությունը նպատակ մտրավ կացին։ Ես էլ աս խանութը բզդիկ, աս գես խանութն էր սկիզբը, ամերիկա հայմը ինձի առաջարգեց, որ 6 ամսվա համար քեզի առանց տրամի գուդամ ասկանութը։ But շատ հին էր ամեն ինչ, շատ հին վիճակի մեջ էր։ And so can you tell us a little bit more about the process of opening a restaurant here in Armenia, building a community that would come to the restaurant? What was the process like? Քիչ մի գտածեք, ինչպես հոսթերը փոխեցիք, նորոգեցիք, փացիք եւ ինչպես մարտիկ 20 հոսկալու հաստատվեցաք։ Սկիզբին բացնեմ, սկիզբը որ մարդը հոս ստացավ ինձի որ դա, այս խանութը այս դեղը թուրք չուներ։ Թուրք չուներ։ Չէ, ուրիշ կովի խանութ են գմտնեին հոս։ Թուրի խնդիրմ ունեինք, ուրեմն այդ թուրի խնդիրը մոտ 8 ամիս տևեց, մինչև 8 ամիս, մինչև արդունությունները եւ այլն 100% արդունություններով, բաներով
ուտամիսը մեկ դարին որովհետեւ որ աս ուտամիսը մեջն է ուրեմն մինչ այլոց ես որ հոս հանցնարեր էի խանութում ասես մարդը ինձ դված էր խանութը բայց դեռ ուրիշ դերեր էր մուտքը ես ամեն օր դուքայի ընկերալ գանչեի սուրճկնելու որտեղ բոլորս ազատ էինք բարաբե ինք ավելի ճիշտ է ուկայինք սուրջի փամնեի սուրջ գեպեինք մի քանի անգամ համը գպերեինք ու դեինք եվ այլն այդպես որ խանութը բաց էր բայց չէր աշխատել բայց 100 հոգի որ հարցուցիր եմ աս խանութի մասին որ աս խանութը դիտ արնեմ գաշխարի մեջ չի մաշխարի 99 հոգին ինձի սեր են որ ամենե ծախով կորզն է ասի որ ոս գնես ու էց աս դերը հեջ լավ դեր չէ, շատ բատ է, ոս ժողուրդը աղկատ են աշրջանի մեջ, եվ այլն, եվ այլն, ես ալ ես ինձի համոզի է, որ ես ալ նորպյու ամենի աղկատ ժողուրդին մեջ, եթե գրծեր եմ նա աշխատիլ, գավ չունի ժողուրդը գամ թաղամասը ինչ որ գնեսքոր, կարևորը ամենքնով մեկը, որ մեկուն ծրի դված է, ինչ ծրի դված է փորձելը, փորձելը փորձանք չէ։ Եվ ադբեսով, երբ որ թուրին արդոնություն է եղավ, արդեն մեկ շաբաթ չի դևեց, ես ամեն ինչ հաշվարգը հանած էի, որ ինչքան գումար պիտի տնեմ, ինչքան ժամանակ բան մեջ պետք է փորձեմ, այսինքն ճիշտ թուղթմադիտով հաշվեցի, որ ես մեկ դարի փորձեմն է, ինչքան վնաս պիտի ունենա, այսինքն ամենե քեշ հավանականությունները տվի, այսինքն և ցախողության, և բարդության, և ամենե քեշ բաները տվի, նայեցա, որ $20,000 է գործընծնելիքս, ընտանուր, եթե ամեն ինչ տեվի բարդ կարեց, հաշվար գրի, եսի $20,000 մեկ դարվա, ասին նոր քաղաքիմը, ռիսկը, ասին չէ, անինչը խնդալիք գումար է մեկը կորզինը, փորձառությունը նույնիսկ եթե վնասն եմ, շատ այդ գումարին շատ ավելի մեծ ինձի փորձառություն շահած գլամ, այդպես որ ճիշտ նմանություն ունի բադերազմին հաշտի վրա հաշիվրի, որ բարդությամբ ետ կաշվելու պլանն ալ կծազելի։ Եվ ադպես է սկսան գործը։ What was the backup plan? Որ աս հաշվակները էրի ու մնադեցիք, եթե ամբերի չպիս եղավ, ադ մյուս պլանը ինչ էր? Մյուս պլանը, որ անպայման մեկ դարի պիտի շարունակեմ։ Ամենակ ես աս խանութի ինչ դեդրակներ գա հինեն մնացած է, ամեն թերտադեր են որվա հաշիվները խանութին, իզմ է առաջա մարդիկը, անգոր եգեր է թուխմադիդով կրեր է ամեն ինչ, մարդիկը մեկ ուգես ամիս աշխատեր են աջեր է, մարդկա երեկ ամիս աշխատեր է կործեր է, այսինքն բատմությունը որ դեսա իզմ է առաջվա ծախողողներուն, ուղեղիս մեջ կզեցի, որ այս մարդիկը ինչու ծախողած են, այսին ինձի համար հետաքրքիր է, որ իզմ առաջ 8 հոգի այս խանութը արել են, 8-ն ալ ծախողը դուրս է լրել, ինչն է ծախողելու պատճառը, ամեն մեկունը այդպես նայելով, անշուշտ պատճառները մեկն ալ, որ մարդիկ մեկ ուգես ամիս փորձեր են, մարդիկ երեք ամիս փորձեր են, երեք ամիսը մեկ ուգես ամիսը ժամանակ չէ կործ փորձելու, այսինքն ես մեկ դարի վնաս ընելու կնով թիմանալով պատրաստված էի, նույնիսկ մեկ դարի վերջ սկսիմ քալելու, այսինքն վնասը գեցնեմ։ And is that what happened? Did you lose in the first year and then gain in the next years? Or did the first year go surprisingly well? Առաջին դարվա մեջ ասկանտրան գործունեցիք, ոչ թե ավելի քիչ էր,
գործում ցուցադրեց ավելի Չէ, արդեն երկու ամիս վերջ գնաց չէ, ճիշտ է, դարագը շահ գարցանակրեինք, բայց պրոգրամ թրված էր, որ օրինակ համար Հա, մեկ դարի ես խանութեն տրան չեմ առած, ես իմ հաշու սավրած եմ, բարձապես, որ խանութի գարևոր ձախսեր գար, որ օրինակ, սկիզբը առանց այդ ձախսերուն մենք գրցանք աշխատին, բայց հետո ինչ-որ տրան ուշահվեր, խանութին ձախսերուն գազմագերվելու ձախսերը գտնեինք, օրինակ պրոգրամ կոմպյուտեր չունեինք, պրոգրամ չունեինք, խոհանոցը պերանացիկը փոխանցեինք, ուդելիքները եւ այլն։ Շատ համեստ բաներով էր սկիզբով։ So how did you build your clientele, your community? Are most of your clients Syrian Armenians? Ձեր հաճախորդներուն ինչպես գրցակ հավաքել ամենը սուրիահայերը, թե ինչպես է։ Առաջին մեկ դարին մեծ մասամբ սուրիահայեր էին եւ ինձի ծանոթներ գող այսինքն իրենք հալեվալ գիտեին, որ ես ինչ գործ գնեմ, ինչ գծակեմ, այդ նույն իմ հաջախորդներս էին առաջին կոնե 6-8 ամիս 8 ամիս էին 8 ամիս վերջ սկսավ դեղացի ոտք կար, այսինքն սկիզբը բոլորն ալ մանավան դեղացները սկուշ էին, որ գմտնեին, մենք այլ ամոթով գմնայինք, որ ամեն մեկ բանին մասին բացատրություն միտանք, ճիշտ գուդանք, որ սխալ գուդանք, որ ես միշտ հերու ենք հետևեի, որ օրինակյան մեկը մտահամը հարցուց և օրինակ չի կնեց ծկեց ելավ, միշտ ուշացիր գետևեինք, որ ինչն է, որ օրինակի համար քիններ, որ չի սիրեց, չի հավատացմը, չի ճանցա, չի կիցավ, ինչ է, այսինքն միշտ ամբոր գմտնե և համը չի քններ դուրս գել է, ինձի այդ հաջախորդը մտահոգիչ է, այսինքն բագաս օղակ մգա, որ մենք չենք կրմագոր ամբողջացնել։ Ու այդ օղակը ինչ էր, գիտակ։ Հիմա այդ օղակը, այո, ինքը կախնիկ չէ, դարիները կփաստեն, որ տուն խապող չես, այսինքն երբ որ դեմը 5 դարի է, 6 դարի է, միշտ թևի լավ երտակ, որ ասել եթե, այսինքն ինչ է լավ է, անպայման մեծամասնությունը երբեք չի սխալվում, ասեն, չէ՞։ Այդ իմաստով, այսինքն երբ որ միշտ մարդիկ կան և երբ կան և նորեն կան, ուրիշին կքաչալերեմ, որ երտան, այս բոլորը, օրինակ համար մեզի միշտ մտահոգողը, մտահոգությունը, որ միան օդարը չլա մեր հաջախորդը, ուղղակի դեղացին լա մեր հաջախորդը, այդուր համար ալ հավական համեմունքներ գա, որ մենք քիչ ցուցի, քիչ մը փոխեցի, քիչ մը օրինակ համար միջին եզրը կդանք, որ դեղացին ավելի սիրե մեր ճաշերը, արդասահմանցին արդեն հիմա դարիներում տածքին արդասահմանցին ալ գվարժվի քիմ կատպանին։ Մենք օրինակ Սուրիայի մեջ գծու, թթուն, լեմունը օրինակ ասպանները շատ օգտագործեն, արատ կթրվի, օրինակ հոս դեղացին համեմունք շատ չի սիրե, օրինակ սխտորի հոդը մեզ համար շատ հաջելի հոդ է, հոս դեղի համար օրինակ շատ հաջելի չէ սխտորը, լեմունը, այդպես որ բավական բաներ գա, որ մենք բացեցինք, այդ դեղը ասեցինք, որ առաջին կարգի դեղացին հարմար լա և ոչ թե միան համով և քիներով։ What percentage of your clients would you say are Syrian Armenian or local Armenian? Could you measure it? Գնաս մեզ ես էլ ձեր հաճախորդներում քանի տոկոսը սուրիահայ է, քանի տոկոսը հոստերի հայ
մայցեք ամարվա շրջանին դեղացի հայերը ընդհանրապես դուրս գերտան։ Հիմա շրջանին 70% արդասահմանի հայերը։ Կամ նույնիսկ արդասահման ցիներ են ավելի ճիշտ է, ոչ միայն հայեր։ Ունակ ֆրանսացիներ ու կան, գերմանացիներ ու կան, հիմա վերջերս ունակ արաբ տուրիստներ շատ են, նոր են ունակ ու կան։ Ցմերվա շրջանին աս վերջին դարիներում 80% դեղացի հայեր են, հա 20% են սուրյացի։ Հիմա ունակ աս սեզոնին սուրյացիներ, որ ու կան ընդհանրապես իրենց ասկականներում, ծանոթներու, բարեկամներու հետ ու կան, բարեկամներ ունակ դուրս են եկած են, այդպեսոր ու կան հալևի մթնոլորտը ապրելու, իրենց ին հարազատներու հետ հիշելու այդ օրերը և այլն, այդ հանող ու կան։ What advice would you give to some other Syrian Armenian trying to open a business? Ինչ խորհուրդ կտաք Սուրիա հայերով գուզեն գնալ բիզնես սկսի։ Ինչ խորհուրդ կտամ։ Ես կարծում եմ, որ առաջին դարքին պետք է մարդիկ հուսահատ չլան։ Այսինքն հուսահատությունը դեֆոներն մեկն է, որ մարդիկ նախքան կորձումը թիմեն իրենց մեջ հուսադություն ունեն։ Ինքը եթե լավ ուսումնասիրված է կորձը, լավ հետ է, լավ կողմերը, վատ կողմերը նկատի առնված է, այլն կարևորը չի հուսահատին։ Անշուշտ ես չէ, որ ցախողության իդևեներ տան վարձավես չի հուսադելու համար։ When you arrived here, did you feel welcomed in Armenia? And did you feel like you were coming back to your motherland? Հայաստան եկակն է, սկացիք, որ ձեր հայրենիքը կուկակոր, սկացիք, որ պատ ձերքերով թիմավորեցին ձեզի? Ես չէի սպասել, որ ապիսի պանդեսին, չի գրնալալ պատ ձերքերով թիմավորեն։ Հա, ես անցնավես սկացոր հայրենիքի մեջ կավում, որ լեզուն ավելի հանգիստ եմ, ընտանիքս ավելի հանգիստ է, ես պատկերացնեի, որ ինչպես որ Հայաստանը իր ժողովրդին հետ, Հայաստանը ասելով պետությունը, ինչպես իր ժողովրդին հետ կվարվի, նույն ձևով էլ եթե ինձ հետ վարվի, ես հատկանով կոհ եմ արդեն։ Այսինքն առանց խզդրականության։ And besides, apart from your business, do you and your family face any other challenges when arriving in Armenia? And did the government or any other NGOs help you? Եվ որ ձեր բիզնեսն ցած, եւ որ Հայաստան երկն է, կառավարությունը ցեզի օգնություն ծծուց, ինչ որ ցեզ ցեզի հարմարծուց, ընդանիքին։ Հիմա նայեցեք, շատ մարդիկ, շատ բանկաներ, օրինակ, հիմա շատ մարդոս օգտակար եղան, տասնտասներ գրվեցավ հալեպցիներու, սուրյացիներու հատկապես, որ Երևանի շուգային ծանոթանան, բիզնեսի ծանոթանան, շատ բաներ, շատ գազմագերություններ ամեն ցեղով փորձեցին օգտակարել։ Հիմա ես անցնաբես իմ օգտակարությունը զոր ունեցա, ասխանութը ինձի Եվրոպան, որ վեց ամսվա դրվեցավ, այդի օրինակ ինձի համար լավ բան էր, այսինքն առջև երթալու կամ կորցնելու լավ քայլ էր։ Who was that person? Was he a friend? Did you know him? Ադ մարդը, որ ցեզի ոստեղը վեց ամիսով ծիծաղ, ցեզի բարեկամ էր, ընկեր էր, ով էր? Չէ, ադ մարդը 93 տարեկան էր անադեմ, ինձի պես 10 հոգի գանչեր, նաև 10 հոգի թիմում էր էին, ինքը կրել էր, որ ես ասխանութը գուզեմ, որ առանց տրամի
վեցամսվա մեգում է դալ։ Ուրեմն դասոքի է թիմում ուզերև, դասոքին թիմում կրեր էին, ամեն մեգը ամեն մագանումը եվ այլն եվ այլն մադամասուշում էր։ Դաս էրորդը անցը ես էի, ինձ մեր առաջ ինը ոգի գային։ Որն է ասմարդը ինին հետ դեսակցչում մեծած էր, նույն դեսալ դաս էրորդը ես էի, երեկ որ վերջ ինձի զանքեց, որ եգուր ասխանդու ես կեզի ամենը հարմարը դեսալ։ Վերջ ուրդեղեն մեջտեղը լավ, որ ինձ ես հատպես գնախադես եմ։ Հալե բեղած ադեն միս ինքը հորեղբոր դղամ ուներ, որ մեր կործի մոտ կործ մի աշխատեր։ Ձանոտ մեկ ինձի սա, որ աս մարդը աս կործը գնեք, որ բայց շատ ոնց որ չի հաչող իր որ հետը, մեկը կնակովը, նա իր ինչ է, ասպես մի քանի ժամ գեցիր, նա իր ինչ է խնդիրները մեկը այդ մարդում։ Ես այդ նոր պասած սանդվիչի խանութ է, հետս նվեր դարի թանակմը, կեղեցիկ թանակմը դարի, աշխատանքի թանակմը։ Ուրեմն կացի ծանոթացա, ինքնը լուրուն էր, որ ես պիտկամ նայիմ, մի քանի ժամ կով խանութը գեցա, ինչ որ… Ասի Սուրյա։ Հա, ինչ որ խնդիրներ գար ամենը կրեցի կովս, հաջորդ օրը իրեն ասի, որ ասինչ բաները գա, թուն ունեք սխալները դեմ, պետք է ասոնք շտկվին։ Եդ ոսսը ամեն ամիս կովը այցելությում գուդայի, ինչ է վիճակը, ինչ է, վերջնալը սկսա իրեն Աբրանք ծախել, իր խանութին հետ կապված, այդպես որ բարեկամացանք։ Երբ որ ինքը աս խանութը մեգում պիտար, գերևի տելեֆոն բացեր այդ հարևի իր հորեղ կորդում, որ ասպես մեգը հալեբեն գժանշնաստում, Ադիսերը հա հարութը շատ լավ գիտեմ, շատ լավ բարեկամս է, շատ լավ մարդ է, աչքը կոց դուր, ասանք դուր եվ այլն, այդպես որ բանալին ինձի դվավ եվ ինք ամերիկականից, առանց ոչ մեկ բանին։ Շատ լավ է, լավ։ What can the government do to help other Syrian Armenians, or what can other NGOs do? What can they do better to help make life more comfortable for Syrian Armenians here? And if you want to add on, you can also add on. What could they have done to help him more? Կարավար եւ որ Հայաստան իրական առաջին անգամ կարավարությունը ի՞նչ գրնար ավելի, ինչով ավելի գրնար ցեզ յոգներ, որ ավելի հանգիստ ունենան ինքոսների կյանքը։ Ես չեմ պատկերացնում, որ կարավարությունը զորու է, որ գրնա ավելի համը անել մեզի։ Կարավարությունը կամ պետությունը արդեն ինքը լիքը խնդիրներ ունի ընելիկ։ Այսին ես կգարձեմ, որ ուղագի Սուրյասներում համը ընելու պետք գարիկը չունի, պետքը չունի այսինք ընելու, ինքը առաջին գարկին Երևանի մեջ կամ Հայաստանի մեջ ծնած, մեծած թոշագարուներում անոնց ավելի բարդավոր է կան մեզի, այսին ես ագնգալիկ մը չունիմ արդեն, որ արիտ կուտանք, որ դեղացի պես մենք աշխադեինք, ապրեինք, գարկի, այսին մեր գյանքը գարկավորենք, արդեն ադի մեծ առավելություն է ինձ ամը անսնավես, այսին ասկա ավելին, այսինքն, կարավարություն մտցեմ, երգիր մը, որ սերքերը պացած է եվ ընդունի գոր մեզի, ես չեմ սեր ոս Գերմանիա չէ, ոչ ալ շվեդ է, որ մեզի դունը նստեցն է, հինգ տարի ամսական դա պիժիշկությունը մե ասի նյանի ինդե վերջնալ, ասինքն ինչի համար։ Is your family settling in well in Armenia, your kids and your wife? Զավակները թե գինը թոստեղը գհաստատվի կոր շատ հանքիստ։ Այո, որդև գնոչս ընդանիք ուսե։ Is there anyone left in Syria that you still talk to, any friends or family? Ընկերներ, բարեկամներ ունիք դեր Սուրիա վրա։ Այո, շատ ուրիշ։ And how are they? And also, how is your store? Do you know anything about it? Ձեր խանութը հիմա հոն ինչպես է լուրունիք։ Այո, մեկ շաբաթ առաջ մայրս ուներ,
Ուրեմն 5 տարի է խանութը փակ էր, 5 տարվա մեջ առաջին անգամ նոր բացեր են, նկարել էին խանութը, շատ ցավալի է վիճակը. Do you have any plans or desire to go back? Հետագա պլաններ ունի՞ք, որ վերադառնաք Սուրիա։ Ոչ ապրելու համար։ Պլաններ ունենք, որտեղ գալվազներ ունեմ, որ Սուրիայի մեջ ամբոր ինչ որ աշխատեր, ինչ որ տրամ ավելցներ, տրամ չեր ավելցներ։ Երկրորդ գալվազ մը գարներ, խանութ մը գարներ, դում գարներ, այսինքն մեծնալու մասին ունվազեր, կեշ, տրամ, մեկը չեր ուզել պահել, այսինքն կամ կործդ կմեծնես, կամ զավակի տամար դում մգարնես, կամ երրորդ դում մգարնես, որ վարձով դաս, կամ չորրորդ պան մգարնես, խանութ մգարնես, որ վարձով դաս, այսինքն ես ուղղակի գալվազներ ունեմ, որ կուզեմ ձախել, որտեվ ադոր համար վիդերտամ, և հաշիմներ, որ օրինակ 6 տարի է, ես 10 հատ կրանցված աշխատողներ ունեմ, որ չի հասանք անոնք սրպելու, անոնց գումարները մինչև հիմա 5 տարի է, որ ամեն ամիս $500 է լանադեն, բայց հիմա բարեփոխված դոլարը սուրիական տրամ չեն է մոտ $15,000 միան աշխատողներու տրամ պետք էր վիճարելու։ So in the next 5 years, what are your aspirations, your dreams for yourself, your family, and your business? Where do you see all of that in the next 5 years? Դուք ցեզի ուր գտեսնեք հաջորդ 5 տարվա մեջ, ինչ ցանկություններ ունիք ձեր զավակներու, ձեր ընտանիքի համար և ցեզի համար? Հիմա ցանկությունս, որ դղաս ուսանի, լավ ուսումարն է, և վերջաս կործը ինքը շարունակե, արդեն հիմա իր միտքի մեջ դրած է, որ ես 70 տարին, օրինակ բաբաս 40 տարին համսուցեր է կամ 35 տարին, ես 35 տարի համսուցեր եմ, ինքն էլ այդ հույսով, որ 30-35 տարի մնալ ինքը գանցնի և կփոխանցի զավակին։ Ամառները ձեր բավային պես աշխատել եք։ Հիմա գույն է շապատը միան մեկ օր ուկագոր, չէ, նույն բաբայիս հրած սխանները չեմ ուզեր գորիսնել, ես կործեմ, որ ավելի սիրելով կա աշխատի, հինա թեր շուտ է, 13 տարեկանին մանգություն ուզեն գոր ավելի վայլ, էլ մնա շունի, կասնիմ։ If you could describe yourself, this is the last question, if you could describe yourself in 2 words, what would it be? Ասալ վերջին հարցումն է, դուք ձեզի երկու փարով ինչպես կգրնաք փաստաթղթերը։ Ես ինձի փաստաթղթերը։ Այո, դուք ձեզի։ Ես գնում եմ ասել, որ մարդիկ մեկը, եթե նվադակ մտնե, եթե կամ կունենա գրնա հաջողցնել, այսինքն անկարելություն բան գոյություն չունի։ Ես միշտ կփորձեմ, որ օրինակ երազներս իմ ոտքերուս չափը լան, կամ սերկերուս չափ, որ երազեմ, նպատակ դնեմ և հասնեմ։ Երբ որ մարդ դրամապանական երազներ ունենա կյանքի մեջ, հազար քայլ նույնիսկ առնելը մեկ քայլով կսկսի, և կհասնի 1000 քայլին, բայց միշտ նվադակ պետք է ունենա մեկը կյանքի մեջ, եթե միտքը կտրած է համը հաջողցնել։ Այսինքն երկու փարով աշխատասեր գնացել։ Հիմա աշխատասերությունը միան չի փավել։ Նվադակը։ Հա, հիմա գրնալալ, որ մարդ աշխատասեր գնա, բայց նվադակ չունենա, անիմաստ աշխատասեր գնա։ Պիտ պլանավորես կյանքը, այսինքն կյանքը կամ աշխատանքը կամ հասնելիք դեղը պիտ պլանավորես և ճամփան պիտ կձես, որ հասնես։ Այսինքն գրնա մարդիկ շատ աշխատասեր լալ, բայց իզուրը լաշ աշխատանքը։ Գրնա ինձ մեր ավելի հոգնի լորնակ համար, բայց
գործը արչեվ չի դանի. Is there anything else that you that we didn't ask that you'd like to talk about? Ուրիշ բան մգա, որ մենք չենք հարցուցած, բայց դուք գուզեք մեզի բացնեն? Չէ, մասնավոր, այսօր ինչ ենք որևէն? Չորեքշաբթի ամսուն. Չորեքշաբթի ենք այսօր? Չէ, հինգշաբթի ամսուն 17-ը. Հինգշաբթի ենք? Այո, հինգշաբթի. Վաղը ուրբաթ է, մենք հալեպսիներով, ավելի ճիշտ է հալեպցի և տաշնակցական ընկերներով մի քանի ամիս, երկու ամիս անգամ հարմարության համեմատ, կամ նայած ով եկերը թուրսեն, որ բոլորս մեկ հավաքվինք, ունակ վաղը իրգուն 30-40 հոգիով իր հավաքվինք, պամնենք, կեֆնենք. Եթե գուզեք, կամ մեծեք, բավականին սուրյացիներ գլան։